Ողջույն, մենք այսօր հյուրընկալել ենք միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի միջազգային ներդրումների և Եվրոպական միության իրավունքի հարցերով փորձագետ Արայիկ Պապյանին, Արայիկ, ողջունում եմ ձեզ։ Ահա, շնորհակալ եմ, որտեղ առաջին անգամ եք այս տաղավարում, առաջենք ունեցել զրուցելու, այսօր մենք նորից անդրադառնալու ենք ամուսարի խնդրին կամ հիմնախնդրին։ Մենք այստեղ փորձեցինք այս տաղավարում մի քանի մասնագետների միջոցով օգնությամբ ավելի շուտ հասկանալ ամուսարի խնդրի տնտեսական բաղադրիչը, քաղաքական բաղադրիչը և ըստ իս ամենակարևորը բնապահպանական բաղադրիչը, գիտական, այսպես ասած, թե ինչպես այն անդրադառնալու հնարավորին ես փորձել հասկանալ այդ պատկերը մոտավոր։ Եվ այսօր մենք կփորձենք տեսնել իրավական տեսանկյունից, թերևս և միգուցե սանով կսահմանափակեն գոնի այս փուլում ամուսարի մասին խոսելը, իրավական առումով ինչ հարցեր կան, հարցերից հարցը, որը հնչում է մեդիադաշտում, արդյոք ամուսար կամ Լիդիանը, շուտ Լիդիան ընկերությունը, կարող է դատական գործընթաց սկսել Հայաստանի Հանրապետության դեմ։ Ըստ էության այս գործընթացը ենթադրում է և ցանկացած որևէ նման գործարք ունի նման բաղադրիչ, որ կարող են կողմերը դիմել միջազգային արբիտրաժին։ Եվ այստեղ հնչեցին տարբեր կարծիքներ, այո, իրավունք ունի, ոչ իրավունք չունի, որովհետև այն օֆշորային գրանցած կազմակերպություն, օֆշորները իրավունք չունեն։ Դուք հանդես եկաք մի քանի պարզաբանումներով, այսօր քանթեր, որ մեր հեռուստատիտողների համար ևս այդ պարզաբանումները ավելի երևի նաև այս ընթացքում նոր ինֆորմացիայով համեմված, փորձենք ներկայացնել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սկսենք ամենասկզբից, որ ցանկացած երկիր սուվերեն է ընդունել ինչ ներդրողներին, ինչ որ ոլորտում կամ հրաժարվել ընդունել այդ ներդրողներին, բայց այն պահից, երբ որ ներդրողը գալիս է հիմնադրվում, է սկսում իրականացնել իր գործողությունը, այն պետք է ստանա ինչ որ հրաշխիքներ, և այդ երաշխիքները տրամադրված են ներդրումների պաշտպանության մասին համաձայնագրերում։ Մենք ունենք 43 ներդրումների պաշտպանության համաձայնագիր և մի քանի համաձայնագրեր, որոնք պարունակում են ներդրումների պաշտպանության մասին դրույթներ։ Եթե ներդրողը գտնի, որ իրավունքները խախտված են, նա կարող է դիմել արբիտրաժային դատարան, որպեսզի արբիտրաժային դատարան դիմելուց նա պետք է հիմնավորի, որ արբիտրաժային դատարան ունի յուրիսդիկցիա։ Ինչ է նշանակում սա։ Համաձայնագրեմ կա կարևոր սահմանումներ, թե ով է ներդնողը իրավական սահմանում և ինչ է ներդրումը։ Յուրիսդիկցիա է կարևոր, այդ երկու կոմպոնենտները պետք է հիմնավորվի։ Ջերսիմ գրանցված ընկերությունը չէր կարող համարվել որպես ներդնող, որտեղ ներդրում, օրինակ, Միացյալ Թագավորության այդ համաձայնագրում ներդրում է սահմանում այն ընկերությունը, որը հիմնադրված է Մեծ Բրիտանիայի օրենսդրության համաձայն։ Եվ այդ ռույթը շարունակում է, որ հնարավոր է, որ այն տարածքները, որոնց միջազգային հարաբերությունների նկատմամբ Միացյալ Թագավորությունն ունի ինչ-որ լիազորություն է, վերահսկողություն է, հնարավոր է, որ այդ տարածքների վրա այդ պաշտպանությունը տարածվի, բայց այդ պաշտպանությունը կարող էր տարածվել բացառապես, եթե կար, այսպես կոչված exchange note, մասին շատ է խոսացել։ Այդ exchange note-ը ես դիտարկել եմ Միացյալ Թագավորության համաձայնագրերի բազաներում, և այդպիսի exchange note Հայաստանի համար գոյություն չուներ, այլ երկրների համար կար, բայց Հայաստանի համար չկար։ Դա նշանակում է, որ Ջերսիմ գրանցված ընկերությունը դա պաշտպանված ներդնող չէր։ Հետևաբար այդ յուրիսդիկցիայի ամենակարևոր էլեմենտը բացակայում էր, որը հիման վրա արբիտրաժային դատարանը կարող էր որոշում կայացնել, որ չի ստանում յուրիսդիկցիա։ Նման դեպքեր շատ են լինում միջազգային պրակտիկայում, նման դեպքեր շատ են լինում, և կա մի ալտերնատիվ տարբերակ, որը էլի բավականաչափ տարածում ունի, իրականացնել կորպորատիվ վերակազմավորում։ Այսինքն գրանցել ընկերություն Միացյալ Թագավորությունում, որը հնարավորություն կունենա վեճ ներկայացնել Հայաստանի Հանրապետության դեմ։ Հետևաբար այստեղից այդ օֆշորային ընկերության հարցը դուրս է գալիս։ Բայց կան որոշակի, օրինակ, այսինքն կարևոր չի, որ օֆշորը գրանցված, այդ վեճի ծանոթությունը ներկայացնում է Միացյալ Թագավորությունը, Լոնդոնում գրանցված ընկերությունը, ոչ թե օֆշորում գրանցված ընկերությունը, հետևաբար վեճի կողմ է հանդիսանում։ Անունից, այսինքն նա այդ ընկերությունը համարվում է այդ Ջերսի ընկերության դուստեր ընկերություն։ Այսինքն պետք է նոր գրանցեն, դա, եթե ուզում են դիմել դատարան, պետք է հիմա գրանցեն նորից ընկերություն։
Եթե ուզում են դիմել դատա, եթե տեսնում են, որ չեն կարող հիմնավորել յուրիսդիկցիան, քանի որ ներդրող չկա, այն պետք է իրականացնեն որոշակի գործողությունը, եւ դրանից մեկը այդ ընկերությունը նոր ընկերություն գրանցել, բայց այնտեղ կա որոշակի սահմանափակում։ Եթե այդ ընկերությունը գրանցվում է այն ժամանակ, երբ որ արկա է վեճ, այսինքն նախկինում գրանցվել ինչ-որ վեճ, այդ դեպքում այդ կորպորացիա վերակազմվումը կարող է համարվել իրավունքների չարաշահում։ Այսինքն դա արդեն արգելված բան է։ Եվ արբիտրաժային դատան պետք է դիտարկի արդյոք ինչև կորպորատիվ վերակազմավորումը ինչ վեճեր են գոյություն ունեցել Հայաստանի Հանրապետության ու ներդրողի միջև։ Այնտեղ արկա է ճանապարհների փակման ֆակտորը, որը կարող է հնարավոր է նաև որ դիտարկվի որպես նախկինում գոյություն ունեցած վեճ ինչև կորպորատիվ վերակազմավորումը։ Բայց այստեղ կարևոր է, թե այդ կորպորատիվ վերակազմավորումից հետո Հայաստան Հանրապետությունը ինչ գործողություններ պետք է իրականացնի։ Այսինքն, օրինակի համար, եթե ներկա պահին չեղարկվի լիցենզիան կամ չեղարկվի այլ փաստաթղթեր, դա արբիտրաժային դատան է դիտարկելու որպես նախկինում գոյություն ունեցած վեճ, թե նոր վեճի առարկա, որովհետև գործողությունը իրականացվել է վերակազմավորումից արդեն եթե մոտ 1 տարի անց։ Արեք, որքան խոցելի է Հայաստանի Հանրապետությունը այս հարցում, թե դուք այդ հարցին ըստ էության պատասխանում եք այն առումով, թե կարող է դիմել, չի կարող դիմել, բայց իրավական առումով կարող է Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը վերանայել նաև այդ պայմանագրերը։ Պայմանագրերը ենթակա են վերանայման, թե ենթակա չեն վերանայման, և արդյոք սա կարող է այդ փաստաթղթերը, պայմանագրերը դառնալ զենք, այսպես ասած, Lydian International-ի ձեռքում։ Սա բավականին նախկինում Հայաստանի հետ կապված չէ, իհարկե այս հարցերը շատ են քննարկվում, օրինակի համար պետությունը ցանկություն ունի կարգավորել հանրության համար ինչ-որ կարևոր ոլորտ, օրինակ բնապահպանական ոլորտ, և նա որոշում է ձեռնարկել ինչ-որ գործողություններ, որոնք վնաս են հասցնում ներդրողին։ Օրինակ սա քննարկվել է անուղակի էքսպրոպիացիայի դեպքում, երբ որ պետությունը կարգավորել է որևէ մի ոլորտ հանրանշայի համար, բայց դրանից հետո ներդրողը ներկացրել է հայց, և արբիտրաժային դատանը կասել է որոշումն դեմ պետությանը, որի հետևանքով նա կրել է բավականաչափ մեծ վնասներ։ Այս իրողությունները հաշվի առնելով երկրները սկսում են վերաբանակցել իրենց ներդրումների պաշտպանության համաձայնագրերը։ Այստեղ ինչ խնդիրներ կան։ Ներդրումների պաշտպանության համաձայնագրում կան չափից դուրս ընդարձակ պաշտպանության մեխանիզմներ, որոնք արբիտրաժային դատաների կողմից հնարավոր է շատ ընդարձակ մեկնաբանություններ արժանանք, այսինքն գործողությունը, որ կարգավորում է ինչ-որ կարևոր ոլորտ, վնաս է հասցնում ներդրողին, բայց այնտեղ կա մի հատված, թե երբ է օրինական լինում այդ գործողությունը և երբ է խախտվում ներդրողի իրավունքները։ Այս հատվածը մի քիչ սերտաճած է, և խնդիրներ են, իրական միշտ խնդիրներ են առաջանում։ Լիցենզիա, օրինակ, լիցենզիա չեղարկումը շատ գործերում համարվել է ուղղակի էքսպրոպրիացիա կամ անուղղակի էքսպրոպրիացիա։ Լիցենզիայի չեղարկումը, օրինակ, համարվել է ներդրողի ցանկալի չի, բայց մյուս կողմից էլ կան արդյոք երկրներ կամ արդյոք նման պրակտիկա, որ կնքվեց պայմանագիրը, ենթադրենք այդ պահին, այնուհետև կամ պարզում է, որ ինչ-որ ռիսկեր հաշվի չեն առնվել, կամ ինչ-որ ժամանակ հետո տեխնոլոգիաները փոխվում են, ինֆորմացիան ավելանում է, և պարզ է դառնում, որ ուղղակի այդ շահագործումը հանքի բնապահպանական առումով անընդունելի է, կամ վնասներն ավելի շատ են, քան նախկինում իրենք պատկերացրին, կամ ինչ-որ կոռուպցիոն ռիսկեր են, կոռուպցիոն ինչ-որ մեխանիզմներ, սխեմաներ են եղել, դրա համար ենթադրենք չեն հաշվի առել այդ կետերը, և արդյունքում պետությունը, հասկանալով, գիտակցելով, որ այստեղ ռիսկերը շատ ավելի մեծ են, նա ուղղակի օրենքի ինչ-որ մի տարին համապատասխան, ոչ թե անօրինական ձևով, ոչ թե քմահաճույքի առումով կամ որովհետև ինքը այդպես է ուզում, այլ քանի որ կա բնապահպանական վտանգ, դա համարվում է արդեն օրինական հիմք այդ լիցենզիան դադարեցնելու կամ պայմանագիրը առժամանակ դադարեցնելու համար։ Այստեղ հարցը դիտարկի ինքանի տեսանկյունից, ռիսկեր արկային, ինչ-որ երկրում ներդրումներ անելուց ռիսկեր արկային ոչ միայն պետության համար, ոչ միայն ներդրողի համար, այլ արկային նաև պետության համար,
ես պատճառն եմ։ Հիմա, եթե պետություն պետք է չափից դուրս զգուշավոր մոտեցում ցուցաբերի, երբ որ տալիս է որևէ թույլտվություն։ Եթե պետությունը տալիս է թույլտվություն, դա կարելի է համարել, որ ներդրողի համար առաջանում է լեգիտիմ ակնկալիք, որ պետության կողմից, եթե ստացել է թույլտվություն, ուրեմն իր բոլոր փաստաթղթերը, ամբողջական փաստաթղթերը օրինական են եւ ինքը պետք է իրականացնի իր գործունեությունը։ Երբ որ չեղարկվում է, օրինակ, օրինակի համար սա բերում է մեկ այլ լեգիտիմ ակնկալիքն է, դա ոչ թե ինչ-որ բառ, այլ իրավաբանական տերմինոլոգիա է։ Եթե խախտվում է լեգիտիմ ակնկալիքները, դա բերում է մեկ այլ հետևանքի։ Կոռուպցիայի մասով ասեմ, որ կոռուպցիան թերևս վերջին մի քանի տարվա մեջ արբիտրաժային վարույթում ամենաշատ հայտնվող երևույթներից է քննարկվում, ոչ Հայաստանի մասով, ինչո՞ւ մի երկրի դեմ, թե ինչո՞ւ մի երկիր, ինչո՞ւ մի կառավարական դեմ։ Պետությունը օգտագործում է կոռուպցիոն մեղադրանքները իր պաշտպանության համար, այսինքն այնտեղ կա համաձայնագրում, կա պարտավորություն, որ ներդրողը պետք է գործի համաձայն երկրի օրենսդրության հետ։ Եվ երկիրը, ենթադրենք, ի հայտ է բերում որոշակի փաստեր, որ եղել են կոռուպցիոն գործարքներ, եւ դրա հիման վրա ինքը գնում է արբիտրաժային դատարան։ Դրա հիման վրա ինքը բողոքարկում է արբիտրաժային դատարանի յուրիսդիկցիան։ Եվ եթե լինի հիմնավոր ներդրողն արբիտրաժի, քննարկում է յուրիսդիկցիան եւ այդ փուլում բողոքարկում է յուրիսդիկցիան հիմնվելով կոռուպցիայի վրա։ Սա բավականին ուժեղ մեխանիզմ է, բայց ապացուցողական բազան պետության վրա, եթե պետությունը առաջ քաշում է մեղադրանքը արբիտրաժային դատարանը։ Ընդհանրապես կախված է համաձայնագրից։ Օրինակի համար մեզ Բրիտանիա այդ համաձայնագրում վեճը պետք է տեղի ունենա համաշխարհային բանկի ներկողորցող ներդրումների X-իդում, այսպես կոչված X-իդում, բայց Կանադայի այդ համաձայնագրում կա նաև ad-hoc արբիտրաժի տարբերակ, որը ստեղծում այդ բանը։ Իսկ Հայաստանի, այսինքն, եթե լինի դա, պետք է Lydian International-ի ներկայացուցիչը ներկայանա եւ նաեւ Հայաստանի կառավարությունից ներկայացուցիչ, դե ներկայացուցիչն է, դա մի հոգով է, թե դա մի փաստաբանական խումբ է, իրավաբաններն ումից է բաղկացած լինում նման դեպքում։ Հիմնական բաղկացածը լինում դարձին հենց արբիտրաժային տրիբունալ։ Արբիտրաժային տրիբունալում կարող է լինել 3 հոգի, որտեղ որոշումը կայացնում են մեծամասնությամբ, եւ կարելի ասել, որ հիմնականում այդ արբիտրաժային տրիբունալում գտնվում են մարդիկ, որոնք հենց մասնագիտացած են ներդրումային, միջազգային ներդրումային իրավունքի վրա եւ միջազգային ներդրումային արբիտրաժի հարցերով, կլինեն տարբեր համասանի պրոֆեսորներ եւ այլն։ Իսկ կողմերի ներկայացուցիչ հիմնական կան իրավաբանական ընկերություններ, որոնք հենց մասնագիտացած են ներդրումային արբիտրաժի ոլորտում, եւ բնականաբար պետության ներկայացուցիչ կարող է լինել թե իրավաբանական ընկերություն, որը մասնագիտացած է այդ ոլորտում, եւ թե պետության ներկայացուցիչը, որը լիազորություն ունենա ներկայացնելու գործը։ Այդ իսկ կա նաեւ այսպիսի տեղեկություն, որ երբ պետության դեմ վարույթ է սկսվում կամ ինչպես է դա մասնագիտորեն հնչում, այսինքն գործը քննվում է, այդ դեպքում որոշակի միջազգային հաշիվներ սառեցվում են, դա ճիշտ է։ Միջազգային նման պրակտիկա կա, դա ժամանակավոր միջոցներ, որպեսզի պահպանեն այն իրենց իրավունքները, բայց նման միջոցներ կիրառելը բավականին բարդ է եւ հիմնականում արբիտրաժային դատարանը պետք է դիտարկի փաստերը, պետք է դիտարկի ինչ ռիսկեր կան եւ դրա հիման վրա կասնի որոշումը, սարեսնի հաշիվները, թե չէ, բայց ըստ իմացության թե կացվածության նման դեպքեր բավականին քիչ են լինում, հաճախ չեն անում այդ դեպքը։ Բայց հավանականություն կա ժամանակավոր միջոցներ կիրառել պետության դեմ, պետությունը, այսինքն, չի կարող ստանալ այդ գումարները տարբեր ենթադրենք կառույցներից կամ չի կարող ինչ անել։ Այստեղ կարելի է դարձնել օրինակի համար, որ Հայաստանի Հանրապետության որ ակտիվների վրա կարող են դանդ դիտարկել, այդ արգելքները կիրառվել, չեն կարող կիրառվել Հայաստանի այն ակտիվների վրա, որոնք օրինակի համար ծառայում են պետության ֆունկցիաները իրականացնելու համար, օրինակ դիվանագիտական ներկայացություն եւ այլն, բայց երկրի կոմերցիոն ակտիվների վրա, եթե իհարկե մենք ունենք դրսում կոմերցիոն ակտիվներ,
հնարավոր է, որ ինչ որ դեպքում կիրառվի որոշակի արգելանքներ, որպես հայցի, օրինակ, որպես հայցի ապահովման միջոց, բայց դա իրական չափից դուրս բարդ է իրականացնել եւ անկախատեսել։ Արեք, կան նաեւ խոսակցություններ այն մասին, որ Lydia International-ին ձեռնտու է, օրինակ, սնանք ճանաչվել եւ կամ ինչ որ ձեւով այդպես գումար վաստակել, այսինքն դատական գործընթացների միջոցով, արդյոք սա իրատեսական է, իսկապես այդ ընկերությունը, Dubai Paragon Business International կամ ընդհանրապես ընկերությունը այդ ճանապարհով ավելի շատ օգուտ ունենա, քան ենթադրենք, եթե ինքը շահագործեր այս կամային հանքը։ Այդ հարցը կարելի է դիտարկել այն տեսանկյունից, որ ներդրում են արբիտրաժային դատան այս կողմից կասած որոշումները չափից դուրս անկանխատեսելի են, որտեղ որպես այդպիսին գոյություն չունի նախադեպ։ Արբիտրաժային դատանը կարող է հիմնվել նույն փաստերի վրա, նույն համաձայնագրի վրա եւ կայացնել միմյանցից տարբերող որոշումներ։ Դա արդեն շատ հանրաճանաչ փաստ է եւ այդ փաստը բերել է ընդհանուր համակարգի լեգիտիմության քննարկմանը։ Այդ գոյություններ legitimacy crisis, այո։ Հետևաբար ներդրումային արբիտրաժում որոշումները չափից դուրս անկախատեսել են եւ հնարավոր է, որ այդ որոշումը, եթե նման բան կա, այդ որոշումը չափից դուրս ռիսկային կլինի թե ներդրողի համար։ Իսկ կան այդ կառույցի հետ կապված կոռուպցիոն ռիսկեր ընդհանրապես, թե դա բացառվում է, որ ներդրումային այդ մարմնի վրա արբիտրաժի որևէ ձևով ճնշումներ լինեն, պետական, ֆինանսական կամ որևէ այլ ձևով, եւ նրանք որոշումը կայացնեն, քանի որ դուք ասում եք նախադեպ չկա, այսինքն գլոբալ առումով ամեն անգամ նոր տիպի որոշում են կայացում, եւ այնպես չի, որ բոլոր դեպքերի նման դեպքերում, ենթադրենք, մի տիպի որոշում են կայացում եւ այսինքն միշտ անկանխատեսելի են, կարող են այսպես լինի, կարող են այնպես լինի, որը խոսում է կամ միտք է բերում, որ արդյոք չկա այդտեղ կոռուպցիոն ռիսկ, ենթադրենք, մի անգամ կարողացան, այս անգամ նրա օկտին տվեցին, որովհետեւ նրանից ավելի շատ գումար կամ ինչ որ խոստումներ կսպասելիքներ ունեն, հնարավոր է նման բան։ Եկեք դիտարկենք, որ գլոբալ աշխարհում հայտնի 969 գործ ներդրումային արբիտրաժի եւ ցանկացած ներդրումային արբիտրաժի որոշում հնարավոր է փոխարկել, եթե օրինակ արբիտրաժային տրիբունալի կողմից հայտնի եկե կոռուպցիոն գործարքներ եւ ներգրավել ինչ որ կոռուպցիայի մեջ։ Բայց իշքանով, որ ես տեղյակ եմ, ոչ մի ներդնող որոշումներ կայացնելուց հետո հաջողության չի հասել, որ բողոքարկել է արբիտրաժային դատանի որոշումը այդ հիմքով, նման գործարկա չէ, չնայած բերել են, ասել են, որ նմանատիպ ռիսկեր կա, բայց դա ինձ հետո չեն շարունակել, չեն ընդարձակվել եւ նման բողոքարկման դեպ ընդհանրապես չի գրանցվել։ Որ երկրից են ավելի շատ բողոքներ եղել, որ երկրի հետ կապված եւ որ ոլորտում նաեւ։ Գիտեմ, որ դա բարդ հարց է, միգուցե այդ վիճակագրության չեք տիրապետում, որտեղ պետք է հատուկ նայել դա երևի կամ հաշվել, բայց ըստ այսպես առաջին հայացքից, որ ոլորտում են ավելի շատ դժգոհությունները երկու կողմերի միջև, հանքարդյունաբերության կլինի, նորագույն տեխնոլոգիաների կամ ենթադրենք, չգիտեմ, միգուցե ռազմական արդյունաբերության, կամ որ ոլորտն է, որ շատ հաճախ է մարդկանց, այսինքն կողմերի միջև կոնֆլիկտ առաջացնում։ Հիմնական կոնֆլիկտը առաջացնում է այն ոլորտները, որոնք հանրային մեծ նշանակություն ունեն, դա հանքարդյունաբերության ոլորտն է։ Շատ գործեր են վերվել ընդդեմ Արգենտինայի, որը կապված էր ֆինանսական կրիզիսի հետ, եւ այնտեղ իրենք ձեռնարկել են որոշ գործողություններ եւ տասնյակներով հայցեր են ներկայացվել։ Շատ գործեր են վերվել տարբեր ոլորտներում, օրինակ Վենեսուելայի դեմ, երբ որ 2007 թվականից սկսել են ազգայնացում։ Կարելի ասել, որ բոլոր հնարավոր ոլորտներում վեճեր եղել են ջրամատակարման, ջրահեռացման եւ այլ ծառայությունների հետ կապված բոլոր ոլորտներում վեճեր եղել են։ Եվ այստեղ կա մեկ այլ խնդիր, որ ներդրումային արբիտրաժային գործերը որոշ դեպքերում պահում են գաղտնի կողմերի համաձայնությամբ, եւ թե ներդրողի եւ պետության, եւ փետրաբար մեկը չի իմանում, որևէ մեկը չի իմանում, թե ինչ քանակի գործեր կան։ Որոշումը կայացնելուց հետո որևէ կողմը դժգոհ է որոշումից, ինչպես օրինակ սովորական քաղաքացիները կարող են դիմել վճռաբեր կամ եւ այլն, արդյոք նման բան կա նաեւ այս պարագայում։
Այս պարագայում կա, բայց խիստ սահմանափակ է, արբիտրաժի որոշումն է, եթե տեղի ունենում Իքսիդում կարող է բողոքարկվել, երբ որ արբիտրաժային դատարանը կոռումպացված է եղել կամ գերազանցել է իր լիազորությունը, եթե իհարկե ապացուցվի, այդտեղ շատ ցանրակշիռ ապացուցիչներ են պետք, օրինակ համա երբ գերազանցել է իր լիազորությունը, ինչ է սա նշանակում, ստանձնել է յուրիսդիկցիան գործում, որտեղ ինքը չպետք է ստանձնել յուրիսդիկցիա կամ չի ստանձնել յուրիսդիկցիա այն գործերին, որտեղ պետք է ստանձներ կամ կիրառել է վեճի նկատմամբ կիրառել է սխալ օրենսդրություն, օրինակի համար եթե Հայաստանը եւ մի ներդրող պայմանավորում են, որ վեճի նկատմամբ կիրառվելու է, ի թիվս միջազգային ինքը կիրառվելու է Հայաստանի Հանրապետության օրենսդրություն, ինքը կիրառում է Մեծ Բրիտանիայի օրենսդրությունը, դա արբիտրաժային դատարանի յուրիսդիկցիան բողոքարկելու հիմք է։ Եվ հիմնական այդ բողոքարկումները տարածվում են, կարելի ասել, պրոցեդուրալ հարցերի վրա։ Եթե կողմը, օրինակ, եթե կողմերից մեկին հնարավորություն չի տրվել իր գործը ներկայացնել, ներկայացնելու փաստարկները, դա նույնպես բողոքարկման հիմք է։ Բայց եթե ըստ էությամբ, երբ որ վճիռ է կայացվում, այսինքն տեղի ունեցել էքսպոպրիացիա, տեղի ունեցել ինչ-որ ներդրող իրավունքների խախտում եւ պետք է կայացվի ինչ-որ, պետք է վճարվի տուգանքներ, այդ որոշումը չի փոխվում։ Կարելի է հասնել նրան, որ այդ որոշումը չեղարկվի, ներկայացնելով նախկինում նշված հիմքերը, բայց եթե այդ հիմքերով չի չեղարվում, վճիռը ուժի մեջ է մտնում։ Եվ վերջին հարց արեք, մենք խոսում ենք այն մասին, որ Լիդիան Ինտերնեշնալը կարող է դատական գործ բացել Հայաստան Հանրապետության դեմ, կարող է լինել հակառակը, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը գործ վարույթ կամ ինչպես է դա ճիշտ հնչում, սկսի Լիդիան Ինտերնեշնալի դեմ։ Այդտեղ խոսքը գնում է հենց ներդրում այն արբիտրաժի շրջանակներում, ինձ հայտնի չէ մի գործ, երբ որ պետությունը հայց է ներկայացրել ներդրողի դեմ։ Ենթադրենք, չի կատարում պարտավորությունները, ենթադրենք, նշվում է, որ 400 միլիոն է, բայց իրական 400 միլիոն ներդրում չկա, այնտեղ օրինակ, հա, ենթադրենք, դա ապացուցում է ինչ-որ մեկը, որ չկա, պետությունը կարող է, այսինքն դա հիմք է իր համար, թե ուղղակի կարող է ընդամենը պայմանագիրը խզել եւ վերջ։ Պետությունը կարող է այդ արգումենտացիան օգտագործել, երբ որ ներդրողը բերում է այդ հիմնավորումները, որ ունեցված էքսպրոպրիացիայի կամ այլ գործողությունների արվել կամ տեղի ունեցել խաբել ներդրողը ձեռք է բերել իր ներդրումների խաբելությամբ, կոռուպցիա եւ այլն, այդ հիմքերը կարելի է բերել արբիտրաժային վարույթում եւ փողոքարկել հակառակողմի արգումենտացիան։ Այս գործնականում ինձ հայտնի չէ դեպք, երբ որ պետությունը այս նույն համակարգում արբիտրաժային գործ է ներկայացրել ներդրողի դեմ։ Սա ինչով է պայմանավորված։ Թվում է, թե այս ներդրումային պաշտպանության տրամադրվող երաշխիքները հիմնականում վերաբերվում են ներդնողին, այսինքն ներդրողին ունեցված կը չպետք է էքսպրոպրիացիայի, ներդրողին պետք է արդար եւ համաչափ վերաբերմունք ցուցաբերվի, ներդրողը չպետք է ենթարկվի դիսկրիմինացիա, պետք է կարողանա իր ֆինանսները ազատ տեղաշարժել, եկամուտները ազատ տեղաշարժել, եւ այդ հիմքը հիմնական վերաբերվում են ներդնողին, այսինքն ներդրողի իրավունքների պաշտպանության մասին այդ համաձայնագրերը։ Եվ չեմ տեսնում ինչ որ տարբերակ, երբ որ պետությունը կարող է վարույթ սկսել ներդրողի դեմ չնած մեշնարով։ Չնայած այս ոլորտում ամեն ինչ հնարավոր է եւ պետք է զուտ հետեւել զարգացումներին, բայց այս պահին նման բան ինձ հայտնի չէ։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ։ Շնորհակալություն մեզ դիտողներին առայժմ։